Աբովյան քաղաքի Խաչատուր Աբովյանի անվան համար 1 ավագ դպրոցում մի քանի ամիս է կրքերը չեն հանդարտվում։ Բազմաթիվ ուսուցիչներ, աշակերտներ պահանջում են տնօրենի պաշտոնում վերականգնել Մետաքսիա Բաբայանին։ Դպրոցի տնօրենի թափուր պաշտոնի մրցույթը հունվարի 12-ին էր, երկու թեկնածուները Մետաքսիա Բաբայանն ու Քարմիլե Առաքելյանը հավաքել էին հավասար թվով ձայներ։ Եվս գործողորենքի տնօրենի ընտրությունը պետք է կատարեր ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանը։ Միջ նախարարի որոշում կայացնելը դպրոցի որոշ ուսուցիչներ և աշակերտները բողոքի ակցիային իրականացրել նախարության շենքի դիմաց, դեռևս որոշում չկայացրած իրենք պահանջում էին, որպեսզի տնօրեն նշանակվի Մետաքսիա Բաբայանը։ Նախարարը փետրվարի 3-ին նոր տնօրեն է ընտրել Քարմիլե Առաքելյանին, սակայն որոշումից հետո ուսուցչական անձնակազմու աշակերտները փակել էին դպրոցի մուտքերը նորանշանակ տնօրենի առջև։ Տնօրենը պնդում է ծնողներից ոմանք առանձնազրույցի ժամանակ ասել են, որ իրենց համար միևնույն է, թե ով կլինի տնօրենը, չեն ցանկանում խառնվել ստեղծված իրավիճակին։ Իսկապես չեն ուզում խառնվել, վախի մթնոլորտ կա և ուսուցիչների մեջ, և ծնողների մեջ, սա կլանային պատերազմ է։ Ես իրենց ասել եմ, որ ամիս և ավել շարունակ փորձել եմ ըմբռնումով մոտենալ, մտածել եմ երևի կգա մի կետի կհասնի, որ մարդիկ կհասկանան իրենք դպրոցում աշխատում են ինչի համար և ինչու, բայց ստացվեց այնպես, որ երկարեց այս գործընթացը և ինձ ստիպեցին, որ ես դատական ատյամներին դիմեմ։ Տևական ժամանակ է դպրոցում գործադուլ և դասադուլ է։ Արմիությունը ուսուցիչների կողմից հայտարարված գործադուլն անհիմն է ճանաչել, քանի որ գործադուլ կարող է լինել այն պարագայում, երբ կողմերի, գործատուի և ուսուցչական կոլեկտիվի միջև աշխատանքային վեճ է առաջանում։ Սակայն այս պարագայում որևէ վեճ չկա, պարզապես դեմ են նախարարի որոշմանը և պայքարում են նորանշանակ տնօրենի դեմ։ Դպրոցը կարիք չուներ ընդհանրապես դիմել դատարան, որպեսզի գործադուլը ճանաչվեր անօրինական։ Իմ համոզմամբ հայտարարվածը նույնիսկ գործադուլ չի կարող համարվել աշխատանքային իրավունքի տեսանկյունից։ Այդ մասին մենք բնականաբար հայտնեցինք դպրոցի տնօրինությանը, սակայն նրանք ցանկացան այնուամենայնիվ դիմել դատարան, որպեսզի նաև դատարանը նշի, որ հայտարարվածը անօրինական է։ Նախորդին դատարանը հրապարակել է հայցադիմումի պատասխանը։ Դատարանը բնականաբար բավարարել է մեր հայցադիմումը, գործադուլը ճանաչվել է անօրինական, այն օրինական ուժի մեջ կմտնի 1 ամիս հետո, հայտարարված է եղել գործադուլ ոչ պատշաճ սուբյեկտի կողմից և ընդհանուր նպատակը նորից եմ կրկնում հանդիսացել է ընդամենը մանկավարժներին, անտեղյակ մանկավարժներին տեղեկացնել, որ այն գործադուլը, որը որ հայտարարվում է ոչ արմիության կողմից, չի կարող օրինական լինել։ Քարմիլե Առաքելյանն ասում է, կան ուսուցիչներ, որոնք կոնկրետ նպատակով գալիս են դպրոց դասապրոցեսը խաթարելու և իրավիճակը լարելու համար, սակայն կան ուսուցիչներ, որոնք տնօրենի հետ առանձնազրույցի ժամանակ նշել են, իր դեմ ոչինչ չունեն, պարզապես կոլեկտիվի կողքին են։ Իսկ ինչ է նշանակում, օրենքի գերակայություն չկա մեր երկրում։ Օրենքը պիտի հավասար լինի բոլորի համար, և ես չեմ կարծում նախկին տնօրենը, որքան էլ որ ինքն ինձ է մեղադրում աթոռակռվի մեջ, ինքը պիտի մտածի, որ 5 տարի պաշտոնավարել է և եթե եկել է այնպիսի պահ, որ արդեն օրենքով սահմանված կարգով փոփոխություն է կատարվել, հիմա ես եմ աթոռակռվի մեջ, թե նախկին տնօրենը։ Եվ տնօրեն իր կողմից նոր նշանակված փոխտնօրենների օգնությամբ կապ է հաստատել բոլոր աշակերտների հետ, նրանց դպրոց հրավիրելու և դասապրոցեսը վերսկսելու նպատակով։ Երեկվա դրությամբ որոշ աշակերտներ եկել են դասի, մի քանի ուսուցիչ պարապել են դասերը, սակայն որոշ ուսուցիչներ ըստ տնօրենի անպատվել են այդ աշակերտներին։ Եվ դասերը ավարտելուց հետո նորից ուսուցչական այդ խումբը դպրոցի բակում երեխաներին սկսում են նորից վախեցնել, նրանց դավաճան անվանելով, նրանց մեղադրելով, թե ինչու են գալիս դասի։ Էի միջավայրաբանական ընկերության փաստաբան Լևոն Սահակյանը ներկայացրել է դատարանի որոշումից հետո, թե ինչ կարող է անել ներկայիս տնօրենը։ Հիմա կարծում եմ դպրոցի տնօրենը պետք է կատարի իր աշխատանքային պարտականությունները, այն է կարգապահական պատասխանատվության ենթարկի, մինչև իսկ ազատելով աշխատանքից այն բոլոր մանկավարժներին, ովքեր որ հրաժարվում են կրթել աշակերտներին։ Եվ եթե մեր հարգարժան մանկավարժները կկարծեն, որ խախտվել է իրենց իրավունքները, խնդրեմ, կարող են դիմել դատարան, ու այդ պարագայում արդեն նաև կծանոթանան դատարանի դիրքորոշմանը։ Կարծում եմ, սակայն այդ դատական պրոցեսի ընթացքում դպրոցը նույնիսկ փաստաբանի կարիք չի ունենա։ Տիկին Առաքելյանն ասաց, վճռական քայլեր է ձեռնարկելու այն ուսուցիչները, որոնք չեն կողմնորոշվում, հանուն ինչի պետք է աշխատեն, ում հետևից պետք է գնան, նրանք աշխատանքից կհեռացվեն։ Կուզեի անդրադառնալ նաև այն փաստին, որ ինձ են այստեղ սպառնացել։ Դու եկել ես այստեղ մեռնելու, դու չգիտես սրա հետևում ինչեր կան, դու չգիտես ինչի հետ և ում հետ գործ ունես, և չեմ ուզում անդրադառնալ այն գրեհիկ բառապաշարին, որով ինձ հետ խոսել են նախկին տնօրենը։
Եվ չեմ ուզում անդրադառնալ նաև այն հայհոյախառն բառապաշարին, որով իրենք իրենց աշխատողներին, նախկին իրենց ասելով մեր մայրերին, մեր քույրերին վիրավորել և հոգեբանական ծանր ճնշման տակ են դրել. Գործավարին, հաշվապահին, գրադարանավարին աննկարագրելի հոգեբանական ճնշման տակ են դրել. Այսօր նույն գրադարանավարը պարզապես դպրոցից փախել է, որ կարողանա տուն հասնի ու հասկանա իր անելիքը։ Ինչ է թե մարդը իր աշխատանքին է վերադարձել։ Չեմ խոսում հաշվապահի մասին։ Ամեն ինչ արեցին, որպեսզի ֆինանսավորումը ստանալուց հետո նախահաշիվ չկազմվի, որպեսզի մենք ուշացումներ ունենանք և այդ ուշացումների հիման վրա ինձ համար բողոք գրեն, հաշվապահին վախեցրել են, թե չանես, խեղճկինը ասել է, որ դա իմ աշխատանքն է, եթե ես չանեմ, խնդիրներ ես կունենամ, ոչ, դա քո պրոբլեմը չէ, դու մի մտածիր, դու այդ խնդիրները չես ունենա, այդ խնդիրները ունենա տնորենը։ Բերում են այնպիսի մարդկանց, որ մտնում են ինձ մոտ ներկայանում իբրև վարչապետի աշխատակազմից։ Բերում են մարդկանց, իբրև մասնագետ են, կինեզոթերապիայի մասնագետներ և ինձ ասում են, դու գիտեք խնդիրներ կունենաք առողջության հետ, ինսուլտի նախանշաններ ունեք, լավ կլինի թողնեք աշխատանքը, որովհետև չի կարելի նյարդերը փչացնելով ինչ-որ բանի հասնել։ Ստոր քայլերի դիմելով իրենք չեն հասնելու ոչնչի։ Դպրոցը քաղաքական ասպարես չէ, դպրոցը պիտի զերծ մնա քաղաքական որևէ ձգտումներից։ Եվ պիտի ապա քաղաքական կառույց լինի ի վերջո դպրոցը։